Արտահերթի մեկնարկից ռոպեներ առաջ ՀՀԿ-ն է նիստ գումարում։ Որոշումը միանշանակ է, կողմ կքվեարկեն Մանվել Գրիգորյանին պատգամավորական մանդատից զրկելուն։ Անակնկալ է։ Անակնկալ է։ Բացարձակ։ Զենք զինամթերքից տեղյակ են։ Գլխավոր դատախազը խորհրդարան է եկել Գրիգորյանին ազատությունից զրկելու միջնորդագրերով, գեներալի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և անձեռն մխելիությունից զրկելու համաձայնություն ստանալու համար։ Արթուր Դավթյանը փաստերով է խոսում։ Այսպիսով Մանվել Գրիգորյանին պատկանող շենք շինություններում կատարվել է 6 խուզարկություն, հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք զինամթերք, թանկարժեք մեքենաների հավաքածուներ, ապրիլյան պատերազմի ժամանակ որպես օգնություն ուղարկված սնունդ, հիգիենայի պարագաներ։ Գլխավոր դատախազը 1+1 թվարկեց ինչ որտեղ են հայտնաբերել։ Հունիսի 5-ից սկսած գեներալը սկսել է զենքը ցրել տարբեր տարածքներում, խուզարկությունից խուսափելու համար չի հասցրել։ Հայտնաբերվել և վերցվել է 26 նռնակ, 19 հակատանկային ականանետ, տրոտիլային 12 պայթաղյուս, ավելի քան 17,000 տարբեր տրամաչափի փամփուշտ, այլ հրազեն ու ռազմամթերք։ Արթուր Դավթյանը նաև ընթերցեց Գրիգորյանի ամառանոցում առկա պահածոների խտացրած կաթի տուփերի միջից և արխերի վրա հայտնաբերված աշակերտների նամակներից մեկը։ Ես հավատում եմ քեզ, որ դու ամուր կպահես իմ երկրի սահմանները, որ պատվով կկատարես հայրենիքիդ ու հողիդ առաջ պարտքը։ Հավատում եմ քեզ, զինվոր, աղոթում եմ մեր հայրենիքի ու քեզ համար։ Ելույթի ավարտին հայտարարեց քրեական գործով ձեռք բերված ապացույցները, բավարար հիմք են տալիս ազգային ժողովի պատգամավորին մեղադրանք առաջադրելու համար։ Նախաքննությամբ ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանը նախաքննությամբ դեռևս չպարզված հանգամանքներում ձեռք է բերել և իր կնոջ Նազիկ Ամիրյանի, դստեր Այծեմնիկ Գրիգորյանի, Էշմիածին քաղաքի բնակիչներ Սեյրան Ղազարյանի, Արմեն Հակոբյանի և այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ Արմավիրի մարզի Արշալույս գյուղի Լճապնյա փողոցի 28 և 30 հասցեներում գտնվող իրեն պատկանող առանձնատներում ապօրինի կերպով պահել է ռազմամթերք հանդիսացող ընդհանուր թվով 17,606 տարբեր տրամաչափի փամփուշտ։ Արտահերթին Մանվել Գրիգորյանը պատգամավորների թվում չէ, խորհրդարանի խոսնակին ուղաց բացնամակում հայտնել էր, չի մասնակցի։ Այսօր ինքը չեկավ, չներկայացավ այստեղ, չնայեց մեր աչքերին, երևի դա օրենքը իրեն թույլ էր տալիս, ոչ ոք չի վիճում, բայց գեներալի պահվածքը նորից եմ կրկնում, այդպես չպիտի լինի։ Այսպիսի միջնորդություն այսքան տարիների ընթացքում խորհրդարանում չի քննարկվել, ասում է հոյդախմբակցության ղեկավարը։ Սա աննախադեպ է, փաստերը սահմռկեցուցիչ, դաշնակցությունը երկու միջնորդություններին էլ կողմ կլինի։ Մեր հպարտությունը ազգային վերականգնել է պետք, մեր բոլոր խնդիրները պետք է ուղված լինեն նրան, որ բացահայտումները կատարվեն հնարավորինս արագ, լիարժեք և ամբողջական։ Նաեր Զոհրաբյանի համար տարօրինակ է, ինչպես են զինվորի հասանելիք սնունդն ու իրերը հայտնվել գեներալի ամառանոցում։ Հիմա նալնել, մուրճնել, մեխնել օրենքի և օրինականության ձեռքում է։ Ելքի պատգամավորին հետաքրքրեց արդյոք կա տեղեկատվություն, թե ի սկզբանե ինչ քանակի ապրանք է եղել Մանվել Գրիգորյանի առանձնատանը։ Կես 2.5 տարի արջերը ինչքան են կերել։ Խուզարկությամբ հայտնաբերված մի մասը, որը հնարավոր էր այս պահին առանց ապրանքագիտական փորձակնության, այսինքն զուտ բանակի կողմից, բանակի սահմանված գումարային արժեքով չափ, դա 7 միլիոն դրամն է։ Թե 2016-ի ապրիլից հետո որքան ապրանք է յուրացվել, քննության առարկա է, կստուգվի։ Էդմոն Մարուկյանը շարունակեց. բացի Մանվել Գրիգորյանից, այլ անձինք արդյոք ներգրաված են գործում։ Մասնավորապես հենց պաշտպանության նախարարության կողմից տրամադրված սննդի հետ կապված է իմ հարցը։ Թվարկեցի անուններ, որոնք արդեն իսկ գործով ձեռք բերված տվյալների համաձայն մասնակցել են նրան մեղսագրվող այս պահին առարկներից մեկի ապօրինի խմբով զենք ձեռք բերելու պահելու անցակազմին։ Այդ մասով արդեն իսկ մեկ անձի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվել։ Քվեատուփը տեղադրված է, պատգամավորները փակ գաղտնի քվեարկությամբ իրենց դիրքորոշումն են արտահայտում։ Նախ քվեարկության դրվեց դատախազի բերած առաջին միջնորդությունը, Մանվել Գրիգորյանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելը։ Կողմ 81-3։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը որոշում է տալիս համաձայնություն ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ։ Խորհրդարանում կրկին քվեարկություն է, հիմա անձեռն մխելիությունից զրկելու հարցն են քվեարկում։ Կողմ 77-3։ Պատգամավորների համար ԱԱՀ աղմկահարույց բացահայտումներն անսպասելի էին, առարկներ կան, որ աններելի են, ասում են։ Այս պահը իրոք շատ ծանր է, բանակի գեներալը նման բանով մեղադրվում է։
Իզաբելա Հովանիսյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։